Ողջույն սիրելի բարեկամներ, այսօր մեր հյուրասրահում մենք ունենք մի հետաքրքիր երաժշտական աշխարհին հայտնի մանկավարժ, որը 1990-ական թվականներից այստեղ ստեղծել է երաժշտական մի դպրոց և մինչև այսօր որպես հմուտ մանկավարժ կարողանում է ղեկավարել այդ դպրոցը։ Եվ այդ դպրոցի սաները, պետք է ասեմ, որ փոքր երեխաներ են, ոչ թե մեծահասակներ, այլ երեխաներ։ Եվ այստեղ ուզում եմ նախքան պարոն Վաճագան Սարգսյանին ներկայացնել, ասեմ, որ պարոն Վաճագանը այնքան մեծ գործ է անում այս օտար ափերում, և ինչպես մենք բոլորս գիտենք, այս տարի ու կեսը, երկու տարի է, և արդեն ամբողջ աշխարհը կարծես թե կանգ էր առել այս կորոնավիրուսի, և դրան գումարած մեր Հայաստանի այդ իրադարձությունները, պատերազմական շրջանը, մեր հազարավոր երիտասարդների կորուստը, և այս բոլորը մի կողմ, ոչ թե մի կողմ, այս չկարողացավ խափանել պարոն Վաճագան Սարգսյանի նախաձեռնած աշխատանքը, և այս բոլորի միջոցով նա կարողացավ անցնել և իր մանկավարժական փորձը հաղորդել իր սիրելի փոքրիկ երեխաներին։ Եվ այսօր, պարոն Սարգսյան, ես շատ ուրախ եմ, որ դուք այստեղ եք ձեր երեխաների հետ միասին, որովհետև դուք վայելում եք ձեր երեխաների անցած ճանապարհը, թե նրանք ինչպես են սովորում այստեղ, չէ՞ որ նրանք այս մատաղ սերունդը դեռ չի տեսել այդ ամեն ինչը, ինչ որ տեսել ենք մենք և մեր հայ ժողովուրդը, սակայն ձեր իբարս ձեր կատարած աշխատանքի, ես պետք է ասեմ, սա ոչ թե գովաբանում եմ ձեզ, այլ ասում եմ, նա ինչ որ ճշմարտությունն է, դուք կարողանում եք երեխաների մեջ սերմանել արվեստը, որովհետև մշակույթն է, արվեստն է, որ այսօր կարողանում է մեր ամբողջ աշխարհում իր գործը ճիշտ կարողանալ բավարարել, որովհետև արվեստի մշակույթի միջոցով ամեն ինչ դեռ մնում է ճիշտ հունի մեջ։ Այնպես որ ես ցանկանայի այսօր ձեր խոսքը ձեր դպրոցի մասին, ես արդեն ասացի 90-ական թվականներից ձեր դպրոցն է, ինքներդ եք հիմնել, ինքներդ եք որպես մանկավարժ են ելույթ ունենում, բայց կարող եք մի քանի խոսքով ներկայացնել ձեր երեխաներին, որքան տարիներ են նրանք գալիս, ինչ տարիքից են գալիս, սա իմիջալուց ասեմ, մենք սկզբից խոսել ենք, որ դուք գովազ չեք ուզում, սա սիրելի բարեկամներ գովազդի համար չէ, այլ իսկապես աշխատանք, որը կատարում է պարոն Վաճագանը։ Խնդրեմ, պարոն Վաճագան։ Այս տարվա համերգը 2021 թվի մենք նվիրել ենք մեր մայրերին։ Այդ արդեն դարձել է ավանդույթ 1998 թվից սկսած, եթե ոչ ամեն տարի, պարբերաբար մենք ելույթ ենք ունենում հեռուստատեսությամբ։ Կարող եմ ասել, որ այս, այո, պարոն Պետրոս ճիշտ ասեց, այս օրասական ժամանակաշրջանում պատերազմ, COVID և այլ, շատ կովելի է մեր աշակերտների նվիրվածությունը, իրենց կատարած աշխատանքը, և իհարկե ցանկալի է, որ այն ցուցադրենք, որպեսզի այն օրինակ ծառայի շատերին, մյուսներին, որ իրենք էլ զբաղվեն այդ շնորհալի և հաճելի արվեստով։ Եվ գովելի է նաև նրանց ծնողների այս քայլը, որ կարողանում են իրենց երեխաներին ճիշտ ուղու վրա կանգնացնել և կազմակերպել այս ճիշտ է, շնորհակալ պետք է լինենք նաև իրենց ծնողներին։ Անպայման, անպայման, շատ կարևոր բան ասացիք։ Այսպես, համերգին մասնակցում են երեխաներ, բայց շատ շատերը դերևս մասնակցություն չունեն, նրանք էլ հետագայում կմասնակցեն մեկ ուրիշ տարվա համերգին։ Այսօր մենք քանի երեխա ունենք, որ իրենց աշխատանքը պետք է մոտարապես ցուցադրենք։ Այսօր մենք կցուցադրենք բոլորին առանձին 10-ից ավելի երեխաների, կլսենք նրանց։ Շատ հաճելի է։ Ես կարծում եմ ժամանակն է երեխաներին մեկ առ մեկ կանչենք մեզ մոտ, զրուցենք իրենց հետ և լսենք նրանց աշխատանքը, թե ինչպես են նվագում և ինչպես եք դուք կարողանում նրանց հետ աշխատել։ Այո, ուզում եմ ներկայացնել Էմա Մեդսոնին, որ արդեն 4-5 տարի է հաջախում է, նա առաջին անգամ ելույթ ունեցավ, երբ մի տարին չէր լրաց է, դա 2017 թիվն էր, այսօր նա կատարի բավականին մեծ ծրագիր։
Ողջույն, սիրուն աղջիկ, ինչպես է անունդ? Էմմա Մենսեն։ Էմմա Մենսեն, որքան ժամանակ է դու սովորում ես դաշնամուր նվագել մեր հարգարժան մանկավարժի մոտ? 4.5 տարի է սովորում եմ։ 4.5 տարի։ Գոհես մեր մանկավարժից, լավ է սովորեցնում քեզ։ Այո։ Շատ լավ է։ Այո, կարող ենք լսել քո երաժշտական այդ տվյալները, թե ինչպես են ձեր նվագելու միջոցով, մենք կարող ենք արդեն որոշակի գաղափար կազմել, թե մեր այս գեղեցիկ աղջիկը կարող է նվագել իսկապես այդքան գեղեցիկ երաժշտություն։ Շատ բարի։ Էմմա Մենսոն կկատարի Շոպեն նոկտյուրն, Դյուրան վալս, Բաբաջանյան չքնաղ երազ։ Մշակում է Սուրեն Խաչատրյանը։ Thank you.
Բալիկյան աննատ ինչպես է Մերին ջան Մերին ջան Մերի գիտես չէ Մերին գեղեցիկ անուն է հայկական Մարիամ Մերի Որքան ժամանակ է դու պարապում ես դաշնամուր 4 տարի 4 տարի Եվ ինչ կարծիք ունես մեր մանկավարժի մասին Լավ ես օրեսում քեզ Շատ լավ Շատ լավ Հիմա կնվագես մի որևէ բան որ մենք լսենք եւ վայելենք քո երաժշտական արվեստը Այո Ինջան Մերին սովորում է ֆրանսիական դպրոցում այստեղ իրեն մյուս մասնագիտությունը լեզվի առումով ֆրանսերենն է այսօր նա գնովակի Միշել Լեգրանի Անդրևանոսներ Շերբուրգյան Անդրևանոսներ եւ Կատարի Խաչատրյան վալս Մերի ջան այսօր կարող ես ֆրանսերենով շնորհակալություն հայտնես մեր հարգարժան Վաչագան Սարգսյանին կո մանկավարժին խնդրեմ մերսի բոկու Էդ մերսի բոկուն ես եք դեմ ավելի շատ նա Եղա ապրես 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 Thank you.
Անունդ կասես Բալիկյան։ Արգիշտ։ Արգիշտ։ Իսկ դու գիտես Արգիշտի թագավորի մասին։ Հա։ Ապրես, եթե գիտես։ Իսկ այսօր մեզ ինչով ես ուրախացնել, ինչ երաշտական համար ես մեզ համար պատրաստել։ Ես կասեմ, իմ գրած շագումն է ժողովրդական երկբար։ Լավ, քանի որ ձեր մանկավարժի գրածն է, ես կուզենայի հարցնել, դուք գոհ եք ձեր մանկավարժի աշխատած ձևից, թե ոչ։ Հա։ Շատ եք սիրում իրեն։ Ահա։ Ինքն էլ ձեզ է սիրում։ Ահա։ Ապրեք, եթե ավարտեք ձեր երաշտական այդ ամբողջ ճանապարհը ուղին, դուք կմնաք նաև բարեկամներ, չէ՞, մեր հարգարժան մանկավարժի հետ։ Հա։ Վստահ եմ, քանի որ անունդ Արգիշտ է, ապրես։ Արգիշտը արդեն 5-րդ ամիսն է, ինձ սովորում է մեր մոտ։ Հա, 5-րդ ամիսը։ 5-րդ ամիսն է, չէ՞, Արգիշտ։ Ահա։ Օքեյ, բարես։ Ապրես, ապրես։ Ինչպես է այս գեղեցիկ աղջկա անունը? Ադրին Ազարյան։ Ադրին Ազարյան։ Լավ է սովորում դպրոցում։ Այո։ Իսկ դաշնամուրի դասերը ավելի շատ է սիրում դպրոցը, թե հավասար։ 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 Իսկ դու սիրում ես պարոն Վաճագանին։ Այո, շատ։ Շատ։ Ինչու՞։ Շատ լավ դասատու է, շատ լավ է սովորացում երեխեքին։ Ապրես, բալես, ապրես։ Իսկ ինչ է նվագելու, հիմա թող պարոն Վաճագանն ասի։ Ուրեմն նվագում է Ֆերենց Լի, կա այսպիսի սեր ստեղծագործությունը։ Thank you.
Նախքան այս գեղեցիկ աղջկան ես հարցնեմ իր անունը, կարո՞ղ աճական, ինչպես եք դուք ընտրում այսպիսի գեղեցիկ, չնայած մեր բոլոր երեխաները գեղեցիկ են, բայց այսօրվա ձեր այս բոլոր երեխաները կարծես թե ընտրյալներ են, նվեր են ինձ։ Ինչպես է անունդ, բալիկս։ Անի։ Անի, դու Անի մասին գիտես պատմությունը, հայկական Անի ավերակների, Անի մասին։ Չգիտես։ Չէ։ Ուրեմն պարոն Վաճականին կասես, դաշնամուրի հետ միասին քեզ սովորեցնի նաև այդ հարցը ամփոփի։ Այսօր ինչ է նվագելու պարոն Վաճական Անին։ Այսօր Անիս արդեն 3 ամիս է, ինչ հաջողում է իմ մոտ։ Նա նվագելու է Արմեն Տիգրանյան «Ամպիտակից» և Նինո Ռոտա «Ռոմեո և Ջուլիետ» կինոֆիլմից։ Այժմ լսենք քո նվագը, այո՞։ Yeah. Listen, Abres.
Անունդը գվաշես մեզ սիրելի աղջիկ։ Սոֆի Ավետիսյան։ Սոֆի Ավետիսյան։ Որքան ժամանակ է պարապում ես։ 2 տարի։ 2 տարի։ Ուհ։ Եվ ինչ հաջողություններ ունես։ Դու գոհ ես ինքդ քեզանից։ Պարոն Վաճագանի աշխատանքից գոհ ես։ Հա։ Հա։ Դե հիմա թող պարոն Վաճագանն ասի, թե դու ինչ ես նվագելու, եւ նվագելուց հետո մենք կասենք, իսկապես դու գոհ ես, թե գոհ չես։ Այո։ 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 Կարծում եմ գոհ կլինես, չէ՞։ Պարոն Վաճագան ինչ է նվագելու։ Սոֆին եթե պարաբի շատ, ինչպես անդրաժեշտ է, ինքը շատ ընդունակ, շատ ռելացի աղջիկ է։ Ինձ թվում է հետագայում ինքը ավելի շատ կաշխատի, չէ՞, Սոֆին։ Այդ ձեր խոսելուց ես նկատեցի նրա մատները իսկական դաշնակահարուհի մատներ են։ Այնպես որ մեծ հաջողություններ կունենաս, աղջիկ ջան։ Սոֆին կկատարի Տիգրան Մանսուրյանի «Կտոր մը երգին» կինոֆիլմից։ Անտերից ֆիլմը տեսել ես այդ «Կտորմը երկինք»։ Չէ։ Լավ, հետո կտեսնես։ Կարևորը որ կարողանում ես նվագել։ Ապրես։ Բարև ձեզ։ Բարև։ Աննդ ինչպես է։ Քրիշեն։ Քրիշեն։ Ուհ։ Որքան ժամանակ է պարապում ես պարոն Վաճագանի մոտ։ 3.5-4 տարի է։ Օ, 3.5-4 տարի։ Հա, հա, հա։ Ինքը 11 տարեկան չկալ է։ Ահա։ Ինչ պետք է նվագի մեզ համար ինքը այսօր։ Քրիշենը շատ շնորհալի տղա է ինքը։ Ինքը գնովակի մեծ համար Խաչատրյան պար և Մոցարտ ռոնդո։ Եթե Խաչատրյան են նվագելու, ուրեմն տաղանդավոր տղա է, ապրես շնորհալի տղա է։ Կլսենք և վերջում կասենք մեր կարծիքը։ Thank you.
Այժմ հերթական այս գեղեցիկ աղջկա անունը լսենք թե ինչ է։ Ինչ։ Էլիզաբետ։ Էլիզաբետ Թեյլոր։ Չէ, հայկական։ Հա։ Էլիզաբետ Օգանեսյան։ Օգանեսյան։ Այսինքն ես ինչո՞ւ ասացի Էլիզաբետ Թեյլոր, որովհետև Էլիզաբետ Թեյլորը գիտես թե չգիտես, որ հայտնի դերասանուհի է եղել։ Չգիտեմ։ Չգիտես, ոչինչ։ Կարևորը որ դու իմանաս հայտնի դաշնակահարները ովքեր են լինում։ Չէ, քեզ համար դա է կարևորը։ Դու ինչքան ժամանակ է պարապում ես։ 6 տարի պարապում եմ։ 6 տարի էլ պարապում ես պարոն Սարգսյանի մոտ։ Պարոն Վաճագանի հետ, հա։ Պարոն Վաճագանը Սարգսյան է, դրա համար եմ ասում։ Պարոն Վաճագանի մոտ 6 տարի պարապում ես։ Այո։ Ապրես դու, բրավո։ Իսկ ինչ հաջողություններ ունես։ Մասնակցում ես որևէ մի երաշտական միջոցառման այդ 6 տարվա քո աշխատանքը ցուցադրելու համար, որովհետև ես կարծում եմ դու լավ ես նվագում։ Հա։ Չնայած վերջում կտեսնենք ինչպես ես նվագում։ Հիմա պարոն Վաճագանը կասի ձեր մասին մի քանի խոսք։ Էլիզաբետը արդեն 5-6 տարի է ճիշտ հաջախում է, բայց ես վերջի շրջանում նոր ավելի նվիրվեցինք երաժշտությանը։ Փոքր էր, այդքան շատ բան չէր։ Շատ շնորհալի աղջիկ է, ինչքան մեծացավ, այդքան ավելի շնորհք է սպես, շատ բաձյար, շատ տեսանելի եղավ։ Կարևորը, որ ավելի ուշ, օրինակ, այստեղ կներեք, որ ձեր դպրոցից չեմ ես եղել, բայց իմ աղջիկս, երբ որ փոքր էր, դաշնամուրի էր գնում, մայրը մատներին գիտես ինչ էր, չէր սիրում գնալ, բայց հետո դպրոցից ինքը դուրս չեկավ։ Այո, դպրոցից դուրս չեկավ եւ հրաշալի նվագում էր արդեն վերջում։ Այսինքն այնքան սիրեց, որ ավելի շատ, քան թե մնացած իր մասնագիտական գործերը։ Նույնը իր հետ է կատարվում։ Հնարավոր է, որ սկզբից չսիրեմ, բայց վերջում սիրահարվեն այդ գործին։ Այո, ես եւ դրա պատճառներից մեկը կարծում եմ պարոն Վաճագանն է, չէ՞, որպես լավ մանկավարժ ես կարողանում ես սովորեցնել։ Հա։
Ապրես, ապրես։ Վերջում կլսենք, տեսնենք ինչ ես նվագում եւ ինչպես։ Այո, Էլիզաբետը շատ է ցանկացել, որ նաեւ կատարի մի գործ, որը իրեն ծնողների սիրած երաժշտությունն է, նա պետք է այսօր պետք է մեզ համար կատարի Էլիզաբետը, ուրեմն Շոստակովիչ երկրորդ վալսը, ասոցիացիանի մարտիկի երգը եւ իրեն նախասիրած բանը գործերից մեկը այդ Յասամանի ծառի տակ, այդ Յասամանի ծառի տակ ես նստեմ սիրով, այո, շատ եմ սիրում, մենք սարքել եմ իմ մշակումով, բրավո, ձեր մշակման պես, այո, պատրաստել եմ մեկ տակ նվագի, բալիկս կլսենք վերջում, այո, կլսենք, շնորհակալություն, հաջողություն քեզ, մերսի, մերսի.
Պարոն Վաճագան, մեր վերջի Իզաբելան էր, չէ՞, սրանից նոր նա Էլիզաբետա իր փոքրիկ քույրիկն է։ Էլիզաբետը եւ փոքրիկ քույրը, այսինքն քույրեր են իրենք։ Քույրեր են։ Հիմա Կարմենը մեծ քույրիկն է։ Կարմենը Կարմենը մեծ քույրիկն է։ Կարմեն օպերայից գաղափարուն ես, չէ՞, վստահ եմ արդեն։ Այո։ Նվագելու ես Կարմեն օպերայից, թե ոչ։ Ոչ, Կարմեն օպերան չեմ նվագելու։ Լավ, ես ասեցի Կարմեն, բայց դու մի հատ ներկայացի, ինչպես է քո անունը։ Կարմեն Հովանեսյան։ Կարմեն Հովանեսյան։ Քանի տարի է պարապում ես։ Երևի շուտով 10 տարի կլինի, որ պարապում եմ պարոն Վաճականի հետ։ Դաշնամուր միայն։ Այո։ 10 տարի պարապում ես։ Այո։ Եվ ես կարծում եմ ինչ որ համերգին տեսել եմ քեզ, լավ նվագում ես։ Չէ՞։ Երևի նմանացրել եմ որևէ մեկին։ Չէ, ինքը ելույթ, հաջախ է ելույթ ունեցել։ Ապրես, ապրես։ Եվ արդեն սա։ Լավ, 10 տարի նվագում ես, պարապում ես։ Ինչ ծրագիր ունես։ Իմ ծրագիրը սա է, որ երկար է, բայց իմ բոլոր սիրած երգերն են մեջը Շոպեն Նոկտուրնը, համար 20-ը, Շոպեն Էքսպրոնտ Ֆանտազիան, Բեթհովեն, Մոցարտ, գնում ու գնում է։ Արմեն Բաբաջանյան։ Արմեն ջան, հասկացա ամեն ինչը, բայց հիմա 10 տարի արդեն պարապում ես պարոն Վաճագանի մոտ։ Դեռ քանի տարի պիտի պարապես։ Նպատակդ վերջնականը ո՞րն է։ Դե ինչքան որ կարողանամ գնամ, ինչքան որ դպրոցը թույլ տա, որ ես կարողանամ շեմ։ Դպրոցը մարդը հենց մի 20-30 տարի դասը տալու։ Դե դպրոցը չէ, այսինքն իմ համալսարն է, ինչքան կարողանամ շարունակեմ, այդքան եք շարունակեմ։ Ապրես, ապրես, ապրես։ Դա մեծ գնահատական էր քո վարպետին, որովհետև 10 տարի հաճախել մի մարդու մոտ եւ նրանից իսկապես սովորել ոչ միայն երաժշտություն, ես կարծում եմ պարոն Վաճականը նաեւ դասերակցական լավ դաստիարակ է, նաեւ նա հայրենասիրությունն է ձեր մեջ ծերման։ Բրավո պարոն Վաճագան։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, հաջողություն քեզ։ Ես մերսի։ Այո, Կարմենը, ասեմ, որ Կարմենը ապագա մեր բժշկուններից է, մեր հին աշակերտներից արդեն մենք ունենք մի քանի բժիշկներ, մի քանի բժիշկուններ, որոնք արդեն համերգներով էին հանդես գալիս, մի շարք իրավաբաններ։ Կարմենը այդ ավանդական բժիշկ դառնալու ցանկությունը իմ աշակերտների երեք հատ կա, հիմա չորրորդը ինքը պետք է լինի, գնալու է այդ ուղությամբ։ Ինչ մասնագիտությամբ Կարմեն։ Ուզում եմ աչքի բժիշկ դառնալ։ Աչքի։ Ահա, արդեն կամաց-կամաց է, թե աչքի բժիշկ դառնաս, ուրիշի մոտ չեն գնա, գնա։ Հաջողություն քեզ եւ մերսի շատ։ Բժշկության մեջ եւ արվեստում չմոռանաս երբեք դաշնամուրը, արվեստը, որովհետեւ դա ավելի քեզ կգեղեցկացնի։ Չնայած դու շատ գեղեցիկ ես, բայց դա ավելի քեզ կգեղեցկացնի։ Մերսի։ Հաջողություններ քեզ։ Շնորհակալություն։ Այո։ Կարմենը կկատարի Բաբաջանյան Էլեգիա, Շոպեն Էքսպրոնտ Ֆանտազիա։ Իսկ հետո երկու քույրերը միասին կկատարեն Ռոբերտ Ամիրխանյանի Ույբույմույի գիգ, այդ մուլտֆիլմից մի փոքրիկ հատված, որը հադուկ իրենց համար գրեց կոմպոզիտոր Սուրեն Խաչատրյանը։ Եվ Սուրեն Խաչատրյանի համար կարող եմ ասել, որ ինքը վաստակավոր մանկավարժը, վաստակավոր տեսաբան, նա որոշ երեխաներին նաև դասավանդում է սոլֆեջո։ Կամ ուտը նաև մեր երեխաներից մեկը, որը սովորում է ստեղծագործական այդ առարգան։ Այս ստեղծագործությունը Սուրեն Խաչատրյանը սիրով նվիրեց երկու քույրիկներին և համերգի վերջում նրանք կկատարեն այդ գործը։ Կլսենք համերգի վերջում։ Շնորհակալություն, հաջողություն քեզ։ Ստեսություն, մերսի շատ։ Հաջողություն։ Thank you.
Ուրեմն եւ լսելով այս ձեր բոլոր երեխաների կատարած աշխատանքները, նվագակցությունը եւ ես այսօր մեծ բավականություն ստացա լսելով նրանց աշխատանքը, որոնք մեկը 6 ամիս, մեկը 6 տարի, մեկը 10 տարի, ուրեմն ձեր աշխատանքը ձեր լոման երևում է այնտեղ։ Ես ուզում եմ հաղորդման վերջում ձեզ հաջողություններ մաղթեմ։ Թող երկարատևի այս ձեր առաքելությունը, որովհետև այս պայմաններում այսպիսի անձնավորություն, ինչպիսին դուք եք, որ կարողանում եք դասյարակել մեր սերնդին, մեր երեխաներին, որտեղ երեխաներից է սկսում։ Ես աշխատել եմ Պատանի հանդիսատեսի թատրոնում եւ գիտեմ ինչ դժվար է երեխաների հետ աշխատելը։ Երբ որ երեխաների հետ, երեխաները ռագատկաներով խփում էին մեզ դերասանը, որ խաղում էինք բեմի վրա։ Ուզում եմ ասեմ, շատ մեծ աշխատանք եք կատարում մանավանդ երեխաների հետ։ Հաջողություններ եմ ձեզ մաղթում եւ երկարակեցություն։ Ամենակարևորը, շատ շնորհակալություն։ Հաջողություն։